way to win the game. And this was Կանդասարկապանի հետ հանդիպումը մեզ համար շատ բարձր ստացվեց, բայց հաղթել մեզ հաջողվեց։ Լավ խաղեր, կարողացանք լավ կամբեք ձևակերպել։ Սկզբում պարտվում էինք 1-0 հաշվով, բայց հետո կարողացանք 2 գոլ խփել եւ հաղթել 2-1 հաշվով։ Ինչ վերաբերում է Գյումրիի մարզադաշտում ինձ շատ ջերմ ընդունելուն, ապա ասեմ, որ Հայաստանն իմ երկիրն է։ Գյումրիին այս թիմը իմ ընտանիքն է, իմ ընկերներն են։ Ինձ այստեղ շատ լավ են ճանաչում։ Երբ խաղացել եմ այստեղ, միշտ առավելագույնս նվիրվել եմ։ Դրա համար էլ այս մարտիկ ուրախ են, երբ նորից ինձ այստեղ են տեսնում։ Մարզավիճակիս մասին ասեմ, որ հիմա այդքան էլ հեշտ չէ ինձ համար, որովհետև 6 ամիս չեմ խաղացել։ Հենց այս պահին ես մարզավիճակ հավաքելու ճանապարհին եմ։ Կարծում եմ, որ մարտի օգնությամբ ամեն ինչ լավ կլինի։ Շիրակի այս տարվա նպատակների մասին ասեմ, որ մենք ամեն խաղում մեզ լավագույնս ենք դրսևորելու, որպեսզի զբաղեցնենք առաջին կամ երկրորդ հորիզոնականը։ Դա հեշտ չի լինելու, բայց դրա համար մենք անենք առավելագույնը։ Շիրակը Հայաստանի մեծագույն ակումբներից է, եւ մենք ասածը սպարտավոր ենք անել։ Երիտասարդ ֆուտբոլիստներ մենք շատ ունենք, բայց նպատակները հաստատ կարող ենք իրականություն դարձնել։ Մի քանի բան էլ կուզեմ հայերեն ասել։ Ես կուզեմ Շիրակի շամպիոնի, հետո ֆանատիկ դա։ Okay, thank you. Մորացել եմ։ Մորացել ես։ Հա։